Բարիօր, սիրելի ունկնդիրներ։ Բեմ ռադիոկան այթերում քրական ընթrանի հաղորդաշարն է եւ հոսապողի մոտ Անի Փաշայանն է։ Քրականությունը միշտ հարմացման կարիք ես ցում եւ ժամանակ առ ժամանակ իհայտ են գալիս գրողներ, ովքեր իրենց նոր գրով հենց նորոքում են քրական ժանրերը ընդհանրապես քրականության մասին եղած կարծիքները։ Անցյալ դարի 50-ից 60-ականները ֆրանսիական գրականության համար նշանակալի էին հատկապես նոր վեպի կայացման առումով, որի ստեղծման ղաղափարը պատկանում է նաև ֆրանսիացի գրող, սցենարիստ եւ կինոռեժիսոր գրականության տեսաբան ֆրանսիական ակադեմիայի անդամ Ալեն Ռոբ-Գրիեին։ 1963-ին նա գրեց նոր վեպի համար տեսական հոդվածների ժողովածու, որտեղ ներկայացրեց նոր վեպի սկզբունքները։ Իշնոր վեպում նախոսեցնում է կանգուն աշխարը, առարքաներին, շրջապատին, հաստիճանաբար հերաշնելով ավանդական սյուժեն, ֆաբուլան, հերոսի ֆենոմենը կենսագրական տարերը։ Միշարք վեպերում ոչ թե մարդն են նայում աշխարին, այլ առարքանները։ Իր վերջին ինքնակենսագրական գրքերից մեկում Ալեն Ռոբգրիեն այսպես է բացատրում. Ես գրում եմ այն պատճառով, որ չեմ հասկանում, թե ով եմ ես։ Ֆիլիփ Լոժենն ասում է, որ չի կարելի ինքնակենսագրություն գրել, եթե չես հասկանում ապրածդ կյանքի իմաստը։ Իստիստ անհետéthությունն է։ Ես հենց այն պատճառով եմ գրում, որ չեմ հասկանում, այլ առավեծ ինձ համար անհետակրկիր կլիներ։ Լոժենն ասում է, գրողն ունի սխալվելու, բայց ոչ ստելու իրավունք։ Սակայն դիտակ ծաբար ստում է միայն նա, ով հավատում է, որ կարող է գոյություն ունենալ ինչ որ ճշմարտություն։ Իսեթե ես չեմ հասկանում թե ով եմ ես եւ չգիտեմ ճշմարտություն ինձ մասին, ուրեմն եւ չեմ կարող իմանալ։ Ստում եմ, թե չեմ ստում։ Գյուստավ Լոբերը նույնպես շատ ավելի վաղ իր վեպից ուզում էր ինքնիշտ հեռացնել եսը, բացի նշանավոր Մադամ Բովարի վեպն ավարտելուց հետո գրեց Մադամ Բովարին եսը։ Գրեիի ամենամեծ զգտումը եսից օտարվելներ, որը նրան մասամբ հաջողվեց իրականացնել։ Նոր արվեպում հստակ երևակվում է իրականության նոր մեկնությունը, թե ինչպես է Վիպասանը ձևավորում իրականության դեմքը, ինչպես է կազմակերպում իր տեքստը։ Ռոբ գրիեն իր դասախոսությունների ընթացքում հաճախ էր անդրադառնում ինքնակենսագրության փաստին, ըստ որ նոր վեպի սկզբունքները ցույց են տալիս վերլուծել կամ ներկայացնել անձնական կյանքը։ Մասնագիտությամբ ինժեներ, գյուղատնտես Ռոբ գրիեն զարմացնում էր աշխարհին իր նոր վեպերով Բոլոր շատերը կարդում էին հապշտակված։ Շատերն╚ այն չէին ընդունում, եւ գրական բուրն վեճեր էին առաջանու նրա աստեղծակործությունների շուրջ։ Գրողն անկոտրում էր։ Նա համառորեն եւ սրտացավությամբ էր պաշտպանում իր վեպերը դասախոսություններով եւ տարբեր հոդվածներով։ Գրում էր, որ փոփոխվող աշխարհն իր նոր պահանջներն ունի, որը նոր գիր է խնդրում։ Նոր վեպի հետքերով էին արդեն շարժվում Մարգերիտ Ժյուրասը, Նատալի Սարոտը, Միշել Բյուտորը։ Հասկանալով թե որ է տանում գրիեի օբյեկտիվիզմը, քննադատները հաճախ չէին հասկանում նրան, եւ ճիշտեին համարում էին իրողությունը, որ գուցե թե գրիեի կողմից նկարահանած ֆիլմերը կհասկացնեն, թե վերջի վերջո ի՞նչ է ուզում ասել գրողը։ Շատ գրակ քննադատներ անարողջ էին համարում գրողին, քանի որ նա գերապատվություն էր տալիս արարքաններին եւ ոչ թե մարդկանց։ Ալեն Ռոբ գրիեն ծնվել է Ֆրանսիայի Հյուսիսային Մուտքում, Բրետոնում։ Եր գերմանական զօրքերը զավթեցին Ֆրանսիան, նրան ուղարկեցին Գերմանիա, որտեղ սկսեց աշխատել գործարանում։ Իսպատերազմից հետո նաստացավ յուղատնտեսի վկայական եւ որպէս կենսաբան սկսեց աշխատել վիճակագրական ինստիտուտում։ Այնուհետեւ իր մասնագիտությամբ գնաց աշխատելու աֆրիկեան մի շարք երկրներ, վերադառնալով հայրենիք վերշնականապէս սկսեց զբաղվել քաղաքականությամբ։ Որպես քաղաքական խորհրդական էր աշխատում Մինյուի հյատարակցությունում, որտեղ լույս էին տեսնում Նորվի պաստաների գործերը։ Նորվը նորարարական փորձերով ռոպ գրի են մտավ քաղաքականություն, ստեղծելով առաջնակար կարծակ, ունվեպերն աննդատ փոփոխությունների էին ենթարկվում։ Դա կնհայտ է դառնում, երբ հետևում ենք նրա քաղաքական գործունեությունը ըստ տարիների։ 1953-ին լաստիկները 55-ին լրտեսը 57-ին խանդը 59-ին լաբիրինթոսում 76-ին քաղաք ուրվականի տոպոլոգիան 81-ին ջիննին եւ այլն Հատկապես 80-ականերին գրված ՎՊ-երն աչքի են ընկնում փորձարարությամբ այսպես 1985 թվականին գրի են դարձալ ցնցում են թերцоղներին գրելով ինքնակենսագրական երերկություն։ Առաջին մասը՝ Վերադարձի Հայելին, 88-ին երկրորդը՝ Անջելիկան եւ երրորդը՝ Կորինֆի վերջին օրերը 94-ին։ 2001 թվականին Մինյուի հրատարակցությունում լույս է տեսնում գրողի վերջին գիրքը։ Գրկնություն։ Գրիեի արྩակի պոետիկայի առանձնահատկությունները вороշվում են ժամանակակից աշխարի համ دەպ նրա ունեցած հայեցակարգքով։ Շատ ිරուղություններ էին փոխվել արդեն ժամանակակից վեպի մեթոդաբանության մեջ։ Անընդհատ նոր հայացքով էր դիտվում մարդը, նրա կյանքը եւ վարքը գեղարվեստական գրականության մեջ։ Գրիեն կարծում էր, որ 19-րդ դարում ամբողջապես էին Երևում մարդը եւ սոցիումի հետ նրա ունեցած կապերը։ 20-րդ դարում այդ կապերն աստիճանաբար սկսեցին թulantալ։ Անհատի ինքնատիպությունն այլևս չէր գրավում։ Վերջինս կորցնում էր իր արժեքը։ Մեծ փոփոխություններ էին գրում նաև հիպասանների ղեաղիտական հայացքները։ Այս ամենն ներ է ներկայացնում է ցրագրային իր նոր մի քանի հնացած հասկացությունների մասին հոդվածում։ Մենք այնքան ենք սովորել լսել տեսական մտքեր մտնոլորտի, ձևի, բովանդակության, ստեղծագործության, որպես հեղինակային ուղերձի, պատմողի տաղանդի, ճշմարիտ վիպասանների մասին, որը ստիֆաց ենք ուժ գործադրել, որเปզի ազատագրվենք այս ամբող սարդոստայնից եւ հասկանանք, որ այնտեղ արտացոլված է վեպի մասին հայտնի պատկերացումը, ալ ոչ թե, այսպես կոչված վեպի բնույթը, ինչ որ փորձում էին համոզել ձեզ, գրում է գրիեն Նա փորձում է ցույց տալ, որ հին վեպի վրա նոր ճյուղեր են açածրել արդեն իսկ Ջոյսն իր Ուլիսեսով, Ֆոլկները, Շառաչուց հասումով, Կավկան Դղյակով։ Նա մերժում է վեպում իրադարձությունները ժամանակակարությամբ տալը, ինտրիգը, հատկապես դեր մեր ճշմարիտ վիպասան անվանելը նրան, ով կարողանում է մեյն լավ պատմություն հորինել։ Վեպը հերոսներով պատկանում է այլոց անցյալին գրում էր գրի են միթե դուք մարդկային տեսակներ եք նկատել սարտրի սրտխառնոց կամյոյի օտարը վեպերում միթե անուններ ունեն կավկայի հերոսները գրողի համոզմամբ մեր այսօրվա աշխարհը մերժվում է հզոր անհատների mass-ին միթքը ժամանակակից դարաշրջանը կաղապարային մատրիցայի համարների իշխանությունն է եւ այս ամենի համայնապատկերում պատմություն պատմել նայևս անհետաքրքիր է անկամ անհնար Այնուամենայնիվ գրե ընջճմարտացի ուեն հաստատում է որ ժամանակակից վեպերում չկա լի հետեվություն անել մարդու բացակայության mass-ին այն պատճառով որ վեպից անհետացել է ավանդական հերոսը Պետք չէ նաև նույնն ասնել պատումային նոր կառուցվածքների փնտրտուքը հասարակ բացառությունների հետ ցանկացած իրադարձության զգացմունքի արկածների Ռիեի արցակն ամբողջությամբ կապված է նոր վեպի զարգացման հետ, որին հիմնականն են շոզիզմը եւ հայացքի դպրոցը։ Շոզիզմը կապվում է հենց գրիեի վեպերի հետ։ Մեծ իմաստով նրա անվան հետ է կապված նաեւ շոզիզմ հասկացությունը, այսինքն իրերի աշխարը։ Նոր վեպի տեսաբան գրիեն կարծում էր, որ հարկավոր է պարզապես օբյեկտիվ կերպով նկարագրել այդ, այդ աշխարը առանց հատուկ շղարշ հացնելու, առանց խորհրդավորության։ Գրեի շոզիզմը հաճախ նեոնատուրալիզմ են անվանում։ Նրա վեպերում երբեմն հայտնվում են ինտրիգի տարեր, դրամատիկ պատկերներ, սակայն դրանք բոլորը ներկայացված են նորգրի պատկերով։ Միփասոնը գտնում էր, որ մարդուն թվում է միայն որ աշխարհն իրենն է, որ ինքը հոգու խորքում։ Լաբիրինթոսում վեպում պատկերածը սրա ապացույցն է։ Տեղավայրը փոքրիկ անանուն մի քաղաք է, շնամական ձորքերի հարցակման նախորեին։ Պատմող ն առաջին դեմքով է ներկայանում կատարվողը։ Առաջին հածկից դժվար է գուշակել անգամ թե ինչ է կատարվում այստեղ։ Գործողությունները կրկնվում են մեկ ամյուսի յետևից։ Կրկնվում են, ձգվող, անգամ հոգնած նող, բայց շարժումը կանգ չի առնում, այն ավելի մեծ թափ է ստանում։ Աշուշտը վեպը հեշտ կարդացվողներից չէ։ Գլխավոր հերոսը զինվոր է, նա անընդհատ ներկա է ընդ որում հեղանակային տարբեր փոփոխություններում, մեկ անձը մեկ արևի մեկ ջանտակ եւ միշտ ներկա է պատը նրա հาคին զիվորական հին շինել է թեւի տակ ինչ որ տուփ է որը նա պիտի հանզնի ինչ որ մեկին գործողությունները շաունակում են, են կրկնվել գրեթե ոչինչ չի փոխվում վերնագիրն ամբողջովին ծածում է վեպինյութը որն իսկական լաբիրինթոս է հիշեսնում գրողի հոգսը զինվորի ճակատագիրը կամ հոգու վեհությունը պատկերելը չէ նրան հետ ակրկրում է անշունչ իրականությունը առաջին հերթին անշարժ խաղակը փողոցը լապտերները շենքերի մուտքերը դռները միջանցքները աստիճանները այս ամենի մահռամասը նկարագրություն իր հետ վերում է տեղեկատվական աղմուկի յուրատիպ կոլար, որին համահունչ է գրողի քերականական կառույցների դրամատրությունը կամինի տակ ուղանկյունաձև մեծ հայելին է, որի վրա արտացոլվում է պատը, կողքին ծանրաշարք կոմոդը Պատի միջին հատվածում զինվորականի լուսանկարն է դաշտային հագուստով եւ ողջ հասակով։ Նա երիտասարդ կնոջ ամուսինն է կամ մանչուկի հայր։ Այնուհետև մարամասը նկարագրությունն է նրա հագուստի։ Շինել է հաքին հավաքված փեշերով, բաթաթաններով, կոպիտ արշավական կոշիկներով։ Սաղավարտը գոթյով, կզակիտակ եւ ամբողջ կարքն ու սարքը։ Բարենոմը թերքի տողրակը, պայուսակը, տափակաշիշը, սուսերակալը, փամշտակալը։ Գրեիի արྩակը նմանել ուսանողարկա, ճշտագույն պատկերներ ներկայացնող ցուցադրանքի՝ մեկ խաղակի, մեկ սենյակի, մեկ փողոցի կամ հայելիների։ Զինվորի նկարագրելուց հետո նա ասում է նրա գործողություններին։ Ահա նա դուրս եկավ փողոց, նայում է բաղերի ճյուղին։ Այնուհետև զինվորը մտնում է տուն, նստում է եղանի մոտ ինը նրա համար գինի է լցնում բայց ամենից թაღանթապ պատ եւ կասկածելի է գուցե կարծես հնարավոր է կարող է եւ այդ կինը զինվորի կինը չէ տունը որտեղ մտնում է անգամ իրենը չէ ամեն ինչ է այստեղ երերուն եւ ճոճուն զինվորը թափառում է խաղակի լաբիրինթոսում անհաստատ է նրա ճանապարը կախված իրերից եւ հանգամանքներից այս писին է գրիեի պատկերած իրականությունը Ձրվագանությունը շատ լավ է Երևում նաև կինոմատոգրաֆիայում, որտեղ նա Երևած նախ որպես սցենարիստ 1961 թվականի նկարահանված Անցյալ տարի Մարիեն բադուն ֆիլմում, ռեժիսոր Ալեն Ռենե։ Որպես ռեժիսոր հանդես եկավ դեռ 63-ին, նկարահանելով Անմահ ֆիլմը, այնուհետև Տրանս-Եվրոպական ճեպընթացը եւ խախ գրակի հետ ֆիլմերը։ Վերջին աշխատանքը Ձե զանգահարու մեգրադիվան ֆիլմն է, ըստ գերմանացի գրող Վիլհելմ Յենսենի գրադիվա վեպի։ Ալեն Ռոբգրիեն իսկապես փոխեց 20-րդ դարավերջի վեպի պատկերը եւ ճանապարհ հարթեց նոր վեպի զարգացման համար։ Նրա նոր առարարական սկզբունքները արտահայտվեցին թե պատկերավորման Հեբովանդակային եւ թե գեղագիտական հրարանքներով, որոնք մեծ հետաքրություն առաջ բերեցին, ոչ միայն ներանից է՝ տո ստեղծագործող վիպասաների շրջանում, այլև գրականության պատմաբանների եւ տեսաբանների մտածողության եւ աշխարհական մանแมջ։ Հրաժարվելով սոսկ պատմություն պատմելուց, նորwebp տեսաբան գրիեն կարևորեց առarqայական աշխարհի մանրամասն նկարագրությունը, ազատելով այն մարդկային նշանակությունից հաստատապես կյանքը նորոգելու ամենամեծ նախապայմանն ու այսօր ռադիո կայանի յետերում գրական ընթrանի հաղորդաշարն է այ ներկայացրեց նակը անի փշայանը